Այսինքն Հենրի Շախունցի հարսանիքը պետք է լինի Հենդո Շախունցների արժանավայել հարսանիք։ Այդ սաղ կանենք, խնդիր չկա, բայց մինչև այդ Անգելինան մեր տանը պետք է մնա։ Ես վստահ եմ, որ Միքայելը չի թույլ տա անդառնալին։ Խոսքը իրա տղայի ու աղջկա մասին է։ Ինձ մի հիշեցրու։ Ես հոգու խորքում հույս եմ փայփայում, որ դա այդպես չի։ Ես միայն դրանով եմ արդարացնում Միքայելի։ Հա, իրոք, պես ես ինձ օգնում է։ Սարի պես միշտ մեջքիս կանգնած ա եղել։ Բայց էս էն հարցը չի, որ ինքը խառնվի։ Օրի գնանք, հիմա մեր տուն ենք գնում։ Չէ, իջնենք հաց ուտենք, կշտանանք, հետո կգնանք։ Ես ուզում եմ, որ աչքդ Բագրատի վրա պահես։ Մտնես բիզնեսների մեջ։ Միևնույն է, դու իրանից լավ ես հասկանում բիզնեսներից։ Մենք եկել ենք պայմանավորվելու, ինչու չէ նաև մեր երեխաների պսակադրության օրը որոշելու։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։